Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանել է ռուսական լրատվամիջոցներում տարածված տեղեկությունն առայն, որ Վաշինգտոնը Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներին ստիպում է երրորդ երկրում հանդիպել Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, իսկ մերժման դեպքում սպառնում է ադրբեջանական ՀԿՀ-բեկչական գործողության իրականացմամբ։ Զախարովան ճեպազորույցում նշել է, որ ծանոթացել է այդ հրապարակումներին և որ ամերիկյան կողմը ուղղակի պարտավոր է մեկնաբանել դրանք։ Կարծում եմ, հիմա պետք է խոսքը տալ Միացյալ Նահանգներին, որպեսզի նրանք կամ հերքեն սա, կամ էլ բացատրեն, ինչ նկատի ունեն, իսկ ընդհանուր առմամբ այդ տեղեկությունը շոկային է, ասել է նա։ Արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կարգավորման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերություններին, նշելով, որ այդ հարցերով ռուսական կողմը զբաղվում է մշտապես ամենաբարձր մակարդակով. Արտաքին գործերի նախարարության, հատուկ ներկայացուցիչների, դիվանագիտական ներկայացուցիչությունների, փորձագիտական մակարդակներում։ Նա հավելել է, որ նոր հանդիպումների մասին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարությունը տեղյակ կպահի սահմանված կարգով։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։